Ծանրամարտի Հայաստանի տղամարդկանց հավաքականի գլխավոր մարզիչ Փաշիկ Ալավերդյանը լուրջ երկմտանքի մեջ է հայտնվել աշխարհի գալիք առաջնությունից առաջ։ Պատճառը այն է, որ մրցումները անցկացվելու են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինչը լրացուցիչ խնդիրներ է ստեղծել մերոնց համար։ Նախատեսվում է վերջին հավաքն Ամերիկայից առաջ Ամերիկայում ուսումնամարզական հավաք անցկացնել 15-20 օր առաջ, եթե կարողացա նրանց ֆինանսական գների հետ մենք կարողացանք տեղավորվենք, մի քիչ էլ կարող է արդեն խոստանում են միջազգային ֆեդերացիա մեզ կարողանա օգնել, մենք կարող ենք անցկացնել ուսումնամարզական հավաք 10-15 օրվա, համ դա կլիմայափոխությունը կկատարվի, համ էլ իրենց վերջնական մարզումները, բայց ես դեռ մի մտավախությունն եմ նրանց սննդի տեսակի հետ, որովհետև վերջին հավաքների ժամանակ սննդի տեսակի փոփոխությունը դա շատ մեծ կարևորություն է թե ծանրորդների, թե ընդհանրապես սպորտ մարզիկների համար, և թե ինչու չէ մարդկանց համար սովորական։